Ռուսաստանի Նովոսիբիրսկի մարզի Տագանյա գյուղում 8-ամյա աղջիկը մահացել է ենթադրաբար այն բանից հետո, երբ գերել է շոկոլադե կոնֆետ։ Աղջնակի մայրը պատմել է, որ շոկոլադե կոնֆետները նախորդին բերել է երեխայի հայրը։ Երեխան այն կերել է, իսկ առավոտյան արդեն սկսել է վածկալ։ Ջերմությունը բարձրացել է 39.5 աստիճան, սկսվել է կոկորդի և գլխի ցավեր։ Ծնողները մտածել են, որ աղջիկը մոտ հարբուխ է և հիվանդանոց չեն դիմել։ Որոշ ժամանակ անց, երբ մայրը մտել է երեխայի սենյակ, տեսել է, որ նա շնչահեղձ է լինում, իսկ բերանից փրփուր է հոսում։ Կիրը կանչել է երեխայի բուժ քրոջը։ Մինչ վերջինի ժամանումը երեխան արդեն մահացել է։ Այժմ սպասում են դատաբժշկական փորձաքննության արդյունքներին, որպեսզի հասկանան, թե արդյոք կոնֆետն է եղել երեխայի մահվան պատճառը, թե ոչ։ Իսկ անալիզների պատասխանները պատրաստ կլինեն 1 ամսից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։